Երկչուհի Սիրուշուն բավականին ակտիվ է Ինստագրամյան հարթակում։ Օրերս նա հրապարակել է սթորի, որտեղ մեքենա վարելիս դիմահարտարում է։ Երբ դիմահարտարս չափազանց զբաղված է, նման հումորային գրառում է արել երկչուհին, ցույց տալով, որ մեքենայում իր հետ է իր դիմահարտար Ագա Քանքանյանը։ Նշենք, որ այս պահին երկչուհին Ամերիկայի Միացյալ Նահանգներում է, հավելենք, որ Սիրուշուն վերջերս առաջին անգամ հրապարակել էր այնպիսի լուսանկար, որում երևում է փոքրիկ զապելի դեմքը։ Նշենք, որ նախքան այս երկչուհին հրապարակումներ ևս անում էր, սակայն չէր երևում դստել ամբողջական դեմքը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։